Հարգելի հեռուստադիտողներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է, բարև ձեզ։ Մենք նորից ձեր հետ միասին հիմա կպատրաստենք մի կերակրատեսակ, որը կարծում եմ կհետաքրքրի ձեզ բոլորիդ։ Այսօր մենք նույնպես գտնվում ենք Արարատ Հոլ ռեստորանում և իմ հյուրն է Երևանի Վարդաշենի 9-րդ ուսումնարանի խոհարարության վարպետ Համլետ Զաքարյանը։ Համլետ, ողջույն։ Ողջույն ձեզ։ Նախ ուզում շնորհակալությունս հայտնեմ, որ չմերժեցիր և միացար մեզ այս հաղորդումը բարելու համար և ուրախ եմ, որ մենք միասին նորից շարունակում ենք պատրաստել կերակրատեսակներ։ Ինչ ենք պատրաստելու սրան։ Շնորհակալ եմ հրավերքի համար, այսօր պատրաստելու ենք լցոնացսունք դվինը։ Ինչով կարող ենք օգնել։ Սունկի պոչերով, չորսուկներով եւ դու կտրատես։ Ես հնացածը մաքրեմ, սունկից պետք է ստանանք իր ջուրը, սունկի էքստրակտիվ նյութերը։ Համլետ ջան, գիտես, որ մենք մեր կազմակերպությունը շատ բծախնդիր է կերակրատեսակները պատրաստելիս, սննդամթերքի բնութագիրը, սննդամթերքի բնավորությունը նույնպես հաշվի առնելու և մարդկանց բացատրելու հարցում։ Այսինքն այս պահը կարծես թե համընկնում է և մենք այսօր կարող ենք որոշ չափով սնկի մասին խոսել և սնկի բաղադրությունը, նաև նրա բնավորությունը և… Սունկը կա թունավոր սունկ էր, օրինակ սունկան նմանվում է, թունավոր սունկան նմանվում է իր կողքի ուտելու սունկին, աղվեսասունկը, հենց երևի դրա համար կոչվում է աղվեսասունկ, ինքը նմանվում է իր կողքի նորմալ, կեղծել գիտի, նմանվում է, բայց ասենք ստուգելու ձևեր կա, որ ապրանքագիտության դաս կա, հատուկ խոհարարը պետք է դա ուսուցանի և սովորի, ասենք կարող է շուկայից չի գնում սունկը, կամ ասենք պիկնիկ գնալուց քաղել է ինչ-որ մեկը սունկը, ուզում է ուտի այդ սունկը, նա արդեն պիտի իմանա, ոնց են ստուգում, օրինակ հենց վերցնենք աղվեսա սունկը, կտրում ես գլխի մասը, եթե կաթի նման նյութ դուրս տվեց, ուրեմն նա թունավոր սունկ է, այսքան նմանվել է աղվեսասունկը, կաթի նման արտազատում է, էքստրակտիվ նյութերի տեսքով, ինչ անվանենք, ինչ անվանում տանք, դա սնկի մեջի պարունակությունն է և սնկի սննդային արժեքներն է, դրա մեջ հիմա անվանումներն ասենք սպիտակուց կամ ավիտամինների տարբեր տեսակներ կամ ասխաճերը։ Հիմնականում արոմատիկ նյութերն են բանջարեղենի, սնկի, արոմատիկ նյութերը ստանալու համար քիմիական ճանապարհով են ստանում, օգտագործում են, օրինակ մեր հանրաճանաչ աճարով փլավի մեջ, եթե սունկ են գցում, կարելի է սունկի ջուրը այսպես հանել, եթե ինքը խաշվի աճարի հետ, ինքը այդ էքստրակտիվ նյութերը շատ դուրս չի տա, հոտը դուրս չի տա, մենք խոհարարը պետք է իմանա հոտը համը դուրս հանել։ Սա իհարկե այն է, ինչ որ մենք ուզում ենք և այն է, ինչ որ մենք ինչի համար, որ մենք կանք որպես խոհարարներ և շատ կարևորով, որ մենք հասկանանք, որ նամանանդ երեխաններին, երբ որ սովորեցնում ենք, որ խոհարարությունը դա մի աշխատանք է, որից կախված է ճաշակողի տրամադրությունը, առողջությունը և նրա գործունեության այդ հնարավորությունը, այսինքն մենք լրջորեն պետք է վերաբերվենք սննդային այդ… Հիմա խոհարարներ կան, Սեթրակ ջան, որ վերցնում են այլ արտասահմանյան խոհարարությունը, արտասահմանյան տարբեր երկրների խոհարարությունը, չմտածել է, որ մեր հայկականը ավելի բարդ է, պրոցեսները շատ, ցանկացած մեր կերակրատեսակ պրոցեսները ավելի շատ է։ Այո, մեր խոհանոցը շատ աշխատատար է և դրա համար է, որ մենք կարծես թե մի քիչ թույլացրել ենք տեմպերը և ավելի հեշտ պատրաստող, ավելի ոչ աշխատատար ձևերին ենք անցել, օրինակ քաբաբ, խորոված և այսպես շարունակ, մաղալի շուրջ և… Այո, մերը, բայց… Այո, մեծ մասշտաբով եթե խոսենք, մեր խոհանոցը կարծեք թե վերջին ժամանակներս հավաքված է մաղալի շուրջ, այնինչ մենք բազմաթիվ կերակրատեսակներ ունենք, մենք ոչ միայն չենք նպաստում, ոչ միայն այնինչ պետք է նպաստենք ճաշակ ձևավորելուն, ուտելու ճաշակ ձևավորելուն, դա քիչ է, որ չենք նպաստում, ավելին մենք գնում ենք ինքներս դեպի հեշտ պատրաստող կերակրատեսակներ և մոռացության է մատնում մեր հսկայական, այդ հզոր, համեղ արևա բույր և արևա համ խոհանոցը անտեսվում է։ Դե տնային տնտեսությունները կարան ասենք վազել արագ պատրաստող կերակրատեսակներին, բայց խոհարարներին դա չի վերաբերում։ Ցավոք սրտի արագ պատրաստելը չէ, որ միայն քարոզվում է հիմա, արագ սնունդն է քարոզվում, որը ընդհանրապես հանրային սննդի
ոլորտում աբսուրդի է հասնում։ Այսինքն արագ ես չեմ պատկերացնում, որ հնարավոր է արագ սովորել։ Արագ ուտել հնարավոր է, որը ոչ մի օգուտ չի տա։ Եթե դու արագ ուտում ես, քո օրգանիզմը մեկ է, չի հասկանում, թե դու ինչ ես իրենից ուզում։ Դա ժամանակ ունի սնվելու, ժամանակ ունի մարսելու, եւ եթե դու արագ սնուտ կոչվածը, որը որ այսպես քաղցկեղի նման տարածվել է ամբողջ աշխարհում եւ սննդի համակարգի հետ բոլորովին կապ չունի։ Հիմա նա սա բավական է, կարելի է տեղադրեմ այստեղ։ Բավականին հետ դուրս է, կա։ Այո։ Ինքը մեծ գլխով սունկով փոքրով էլ կարելի է պատրաստել։ Տապակելու համար։ Տապակելու համար դա լցնենք այստեղ։ Համլե ջան, կուզեի ես եւ աշխատենք եւ զրուցենք այդ ուսումնական ծրագրերի շուրջ, որը որ մենք իհարկե եւ ծրագրավորման հարցում մասնակցել ենք այդ ծրագրավորման աշխատանքներին եւ նաեւ հանդինս քես նաեւ մասնակցում ենք ընդհանուր ուսումնական խնդիրները լուծելիս։ Հիմա կարծես թե եւ օբյեկտիվորեն իհարկե շատ պահանջարկ կա ազգային խոհանոցին տիրապետող մասնագետների։ Այո, բայց մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի իհարկե պրոֆտեխ ուսումնարանների մեծ մասը միջ այժմ գոնե շարժվել են, ծրագրավորել են սովետական ժամանակի այդ իներցիայով երկած ծրագրավորման process-ի նման, այսինքն սովետական դպրոցը վատ դպրոց չի, վատ դպրոց չէ։ Ես դրա մասին չեմ խոսում, դպրոցը շատ հզոր դպրոց է, բայց խոհարարության մեջ չեն կարող լինել նույն կարգուլացիան Վլադիվաստոկից միջև Կալինինգրադ նույն կարգուլացիան։ Այո, խոհանոցը մի սպეციფიկ միջավայր է, մի սպეციფიկ առարկա, եթե ուսուսման մասին ենք խոսում իհարկե, որը սերտորեն կապված է բնակլիմական պայմաններից եւ Կալինինգրադից միջև Վլադիվաստոկ այդ հսկայական տարածաշրջանում հսկայական փոփոխություններ կար կլիմայի եւ մեկ կարգուլացիայով, նույն կարգուլացիայով հնարավոր չէ պատրաստել կերակրացներ։ Սա իհարկե ավելի շատ ազդեցավ երկրորդ դոնել մեր հայկական խոհանոցի վրա, ավելի շատ աշխատանքներ ունեցան մեր հարևանները եւ ավելի շատ աշխատեցին եւ դա իրենց օգտին է խոսում այդ փաստը։ Մենք թերացանք եւ մեր ազգային խոհանոցը։ Նրանք զարգացան, մենք զարգացում ապրեցինք։ Այո, նրանք զարգացան հարավության կողմից։ Այո, իսկ մենք, այսինքն մեր կերակրատեսակներ կար, որ ինչ որ բաներ ապրեցին, օրինակ խոզի միսը, որը նա փոխեց։ Խոզի միսը դե դժվար է ասենք 100 տարվա մշակույթ է համարվում, դա 100 տարվա այդ խոհարարական մշակույթը դուրս հանել միանգամից, բայց կամաց-կամաց դուրս է գալիս։ Առաջ սեղաններին, հայկական սեղաններին գինի շատ քիչ էր պատահում, հիմա սկսել են ժողովուրդը գինի օգտագործել։ Առաջ ասելով մենք նկատի ունենք օգտագործման առաջադրումը։ Խոզինից չէին ուտում։ Այո։ Նախկինում սկսեցին այդ 70-ականների օգտագործել։ Այս ինչ է։ Սա հոլանդական, այսինքն 60%-ից 60-50%-ից բարձր յուղայնությունով պանիր ենք տեղադրում։ Կարող ենք մեր հայկական պանիրը դնել, այո։ Գրխիկի մեջ։ Սրա համերության մասին արդեն ես պատկերացնում եմ, արդեն թե ինչ է։ Սա պետք է թեթև հալչի։ Այո, իրտակության մեջ արդեն միասին ենք ջերմացնելու, թե կարող ենք առանձին դնել։ Չէ, առանձին, սա իր խորտիկն է կողքից գառնել։ Սա հիմա պետք է դնենք։ Սա պետք է դնենք ջերոցը, մի քիչ տաքանա։ Շատ լավ։ Պրոցեսները շատ են, էլի, դա լորի ձու պետք է ջարդեն դրան։ Ջերոցում պետք է լինի 180 աշյան տակություն։ Եմ ուրապես մի 2-3 րոպեից արդեն պատրաստ կլինի։ Մի քիչ ճախ։ Հիմա մենք մոտեցանք կարևոր հանգրվանին։ Շատ ջուրա ջարդվում ինքը, պատիկը հաստ է։ Պատիկը հաստ է, բազմեն պատիճը։ Կճեպը շատ։ Մի քանի րոպեից արդեն պետք է ունենանք պատրաստի կերակրատեսակ։ Հիմա մի քիչ սև պղպեղ, մի քիչ սև պղպեղ, խաչերի տեսքով, խաչերի օրտենց է կլինի։ Ահա, իսկ կանաչիներից որևէ բան,
Կանաչներից շատ լավ, հիմա սա դնենք հետ, սա դնում ենք նորից ջերմոցը։ Ջերմաշանը մի քիչ արդեն կարող է բարձր լինել, որպեսզի շտապելու համար։ Շտապ կերևապատվի եւ ձուն լավ երփի։ Իսկ մենք նախապատրաստենք մատուցման համար արդեն հատուկ ափսեն, նագերության համար։ Քիչ քազար կարող է դրատել։ Շատ մանր։ Սա գունային համադրման համար։ Այո, մի քիչ մանր գունային գամման տեղը բարելու համար։ Չէ՞ որ մենք ճաշակում ենք, ճաշակել սկսում ենք մեր տեսողական օրգաններով։ Ահա պատրաստվեց արդեն խավարդը, այսպես բնութագրենք այս կերակրատեսակին։ Հիմա կանաչին տեսնենք, թե այստեղ ինչ է կատարվում։ Ընդհանրապես կանաչին գցում ենք վերջում, ինչի համար, որպեսզի իր նորից կանաչը հոտը համային հատկանիշները չկոչի։ Այն կանաչները, որոնք ավելի զգայուն հոտային հատկանիշներով ունեն սամիթը։ Այո, օշտված, նրանք ավելի շատ ցնդում են, եթե ավելի շուտ են ցնդում։ Իսկ գերուցուն պատրաստ է նաև սունկը։ Հիմա մի հատ սա շատ շուտ հարճող բանիդ է, որտեղ ենք դնելու, այստեղ մեջտեղում։ Պանիր ենք դնում, պանիրի վրա ենք լցնում սունկը, որը նախատեսել ենք որպես խավարդ։ Ահա, սա խավարդ է։ Ես ասեմ, որ քո աշակերտներից ես բազում երեխաներ ունեմ որպես պրակտիկանտ, և որակը և գիտելիքների իմաստով, ունակ ընդմակությունների իմաստով շատ բարձր են, դա համար էլ նույնպես ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ քեզ։ Ուզում եմ իմ շնորհակալությունն էլ հայտնեմ ձեզ, հենց ուսանողներիս կողմից, իրենց անունից, որ ձեր մոտ են արտադրական ուսուցումը անցնում, շատ գոհ են ձեր թեր, ձեր ռեստորանից, թե ձեր աշխատանքային ընկերներից։ Հարգելի հյուրերի տողներ, լսոնացունք իրեն խավարտով Վարպետ Համլետի պատրաստված կերակրատեսակը համտեսեք և կտեսնեք, որ շատ հիանալի համայն հատկանիշներով օժտված։ Բարյախորժակ, շնորհակալություն Համլետ, ես շնորհակալ եմ, որ չմերժեցի և ներկայացար։ Հարգելի հյուրերի տողներ, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։ Լցոնացունք, սունկ 200 գրամ լորի ձու, ըստ սունկի քանակի, հոլանդական պանիր 50 գրամ, գազար 50 գրամ, սող 20 գրամ, սև պղպեղ 4 գրամ, աղ, բարյախորժակ։